կապված է, այստեղ իտալվեցին ապորտին, որ փորձագետներ նշում են, որ հստակ շեշտադրում կա Արցախը բանակցային սեղան վերադարձնելու, ինչ կարծիք ունեք այս կետի նաև ապրեքին հատվածի մասը կարացեն ծրագրում։ Նախորդի հետ իրականում տարբերություն չկա, որովհետև նախորդ, այսինքն առաջին հետ հետապողական կառավարության ծրագրում նույնպես նշված էր։ Չէ, նախկին իշխանությունները։ Նախկին հետ, այո, կա։ Ես ընդհանուր առմամբ դրական եմ գնահատում կառավարության ծրագրի արտաքին քաղաքականությանը վերաբերող մասը, այստեղ բնականաբար նախկին կառավարության կրկին նկատում եմ հետապողական առաջին կառավարությունը, ծրագրի հետ մեծ տարբերություններ չկան, ինչպես եւ մշտապես հայտարարել ենք արտաքին քաղաքական վեկտորներում շեշտադրի փոփոխություններ չկան, ինչը ամենևին չի նշանակում, որ գործող ուղղությունների շրջանակներում տեղ չկա աշխատելու եւ չպետք է խորացվեն հարաբերությունները մի շարք ուղղություններով եւ չպետք է բացածայնվեն այն խնդիրները, որոնք ուզում են մեզ եւ հանրության։ Կային այնպիսի կետեր, որոնք ձեզ չգողացրեցին, ցանկանայիք այլ կերպ շարադրված լիներ կամ այլ բովանդակություն լիներ։ Ռուբինյան, այնուամենայնիվ քննադատվում է, որ բազմավեկտոր չէ ու նաև հստակ նշված չէ, թե որ ոլորտում, որ երկրի կամ կառույցի հետ ենք համագործակցելու, ինչ արդյունք ենք ստանալու։ Այս առումով ինչ կասեք։ Ես համաձայն չեմ այն քննադատության հետ, որ բազմավեկտոր չէ, եթե նայեք ծրագիրը, հստակ երևա, որ կան մի շարք կարևորագույն ուղղություններ, որոնք առաջնահերթություն են, եւ այդ ուղղությունները տարբեր են եւ ներկայացնում են տարբեր վեկտորներ։ Ինչ վերաբերում է նրան, թե կոնկրետ նշած չէ, ես չեմ կարծում, որ կառավարության ծրագիրը հատկապես արտաքին քաղաքականության վերաբերող մասը պետք է այսպես շատ դետալային լինի, այս առումով ծրագիրը պետք է ներկայացնի հիմնական ուղղությունները եւ հիմնական շեշտադրումները, ինչն էլ արված է։ Իսկ խնդիրները, գործողությունները, քայլերը, որոնցով հասնում են դրան, պետք չի ծրագրումներ արել։ Դրանք ծրագիրը շատ ավելի լայն է, այն ուղենիշային փաստաթուղթ է եւ ես չեմ կարծում, որ ուղենիշային փաստաթուղթում պետք է դետալային քայլեր ներկայացված լինեն։ Ну, а, да, да, да. Что-то там